շատ սիրված հյուրեր ունենք. Հովհանես Թումանյան 155, Դանիել Վարուժյան 140, Հովհանես Շիրազ 110, Համոսայան 110, Սիլվա Կապուտիկյան 105 և Պարուշ Սևակ 100. Հզոր հեղինակներ և վարպետ կատարողներ նոյեմբերի 12-ին ժամը 19-ին Արամ Խաչատրյան համերգասրահում տեղի կունենա գրական երաժշտական երեկո նվիրված հայ գրողների հոբելյաններին։ Մեր հյուրերն են Զարթոնք համերգային ընկերության տնօրեն Անդրանիկ Մանուկյանը, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սամվել Բաղինյանը, Աստմունքո Հանրապետական մրցույթների դափնեկիր Նարեկ Մարգարյանը։ Բարի լույս։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Հարկ Աստծո։ Ասացիք ձեզ հենց ուզեմ ընդհատեմ, պարոն Բաղինյան։ Բայց այսօր ձեզ առանց մի բանաստեղծություն կարդալ բաց չենք թողնելու։ Նախապես ոչինչ, որ ասում եք տենց դաժան առաջարկներով ձեզ դիմենք։ Այո, առավոտ դաժան առաջարկներով։ Այո, իմիջիալոց որոշ անունների կենտրոն հերոստանգերությունը պարբերաբար իրենց հայտնի թևավոր խոսքերով անդրադառնում է, առիթ են ունենում ամեն օր հիշեցնելու, ովքեր են այս մեծ անուն անունները, ովքեր լուրջ կենսագրություն ու ժառանգություն են թողել, գոնե թե դրանով հիշեցնենք, էլի կարող է երիտասարդներն էլ փորձեն ասել, շատ դիր լինեն։ Դուք շատ ավելի ծավալուն եք, ոնց հասկացա, անդրադարձել և ոչ մեկի չեք նեղացրել ու բոլորին փորձել եք ներգրավել այս մի հոբելյանական ծրագրում։ Ինչու՞։ Նախ բարի առավոտ։ Բարի լույս։ Հեռուստադիտողին ասեմ ինչու, որովհետև դուք էլ տեղյակ եք և բոլորը գիտեն, որ Զարթոնք համերգային ընկերությունը մեծ շուկով գարնանը նշեց Պարուշ Սևակի 100-ամյակը Համոսայանի էլի անդրադարձելու։ Այո, մենք այդ թեմայով մենք ձեր տաղավարում ենք, որի համար ես շատ ուրախ եմ, և Թումանյանի 155-ամյակը մենք նշեցինք հենց իր ծննդավայրում, Դսեղում, մեր պրոֆեսիոնալ դերասանների հետ, և ժամանակի և այլ հարցերով որոշ խանգարող հանգամանքների ձեռներով մեր մյուս մեծերի հոբելյաները ասես թե դուրս կմնար, և ինչպես ասենք, մեր խղճի առաջ մենք պետք է ոնց որ պատասխան տայինք, որտեղ հոբելյարներին և մեր մեծերին անդրադառնալ ասես Զարթոնքի սրբազան գործը լինի, և որոշեցինք տարին ամփոփենք այնպիսի մի երեկոյով, որտեղ ներառված կլնեն բոլոր հեղինակները, ովքեր որ այս տարի ունեն կլորիկ թվեր, հոբելյարական թվեր, ինչպես արդեն նշվեց, ումը ինչ տարեթիվ է, և որոշեցինք բոլոր այս տարվա հոբելյարները, իդեպ տարին ինքը հոբելյարների աղքատ չի այս տարին, որտեղ այնտեղ Շարլ Ազնաուրը, Հովհանես Բադալյանը, բոլորը, ուղղակի քանի որ Զարթոնքի ուղղվածությունը պոեզիան է, մենք որոշեցինք բոլոր հոբելյար հեղինակներին անդրադառնանք այս մեկ երեկոյով, և կարծում եմ շատ շքեղ ծրա։ Այո, Կոմիտասը, այո, Կոմիտաս առանձին կայլ էր անդրադառնալ, ուղղակի որոշեցինք մեր գրողների հոբելյարները մեկ երեկոյի մեջ։ Դեռ տարի չի ավարտվել, հլը դեռ ամեն ինչ առջևում է։ Այո, կարող է։ Պարոն Բաղինյան, կա մեկը, ով ձեզ համար հեղինակներից տենց ամենա-ամենա է։ Ես միշտ այդ հարցի վրա մի քիչ զայրանում եմ և հուզվում, ամենա-ամենային ինձ համար ոչ թե մեկը, այլ երևի 5-ից ավելին։ Մենք երջանիկ ազգ ենք այդ առումով, իսկապես մեր դասական պոեզիան շատ հզոր է, շատ ու շատ մեծ, բազմականակ, մեծաթիվ և հզոր ազգերից շատ հզոր է մեր պոեզիան, մեր դասական պոեզիան, հետանոր ժամանակներից սկսած կամ ավելի որ չխորանանք, Նարեկացուց միջև Պարուշ Սևակ, միջև Համոսայան, իսկապես փառահեղ պոեզիա ունենք մեր դասական պոեզիան, որը միշտ պետք է մատուցենք, միշտ պետք է դա պրոպագանդենք, և Զարթոնքը այս տեսակետից շատ անզուգական կազմակերպություն է, որը սկսած ցուրտ ու խավար տարիներից, արդեն 30 տարուց ավելի, զբաղված է այդ քարոզով հայ դասական պոեզիայի մատուցմամբ, սկսած մեր մեծ վարպետից, ուրեմն մեր Ասմունքից, Վալոդիա Աբաջյանից, արտիստից, մեր վարպետից սկսած, միջև մեր Մարգարյանը, ուրեմն Նարեկը, ավելի համատաբար երիտասարդները և ավելի երիտասարդներ ունենք, ուրեմն այս ուժերը, այս ասմունքողներին, այս արտիստներին միշտ համախմբել է մեր Անդրանիկ Մանուկյան, Զարթոնքի շուրջը, և շարունակում է այս պատվաբեր գործը,
Եվ ինչպես ասացի, նրանք մեկը մյուսից լավն են։ Ես չեմ կարողանում ասել, Չարենցն է ինձ համար ավելի սիրելի, թե փառահեղ Դանիել Վարուժանը։ Մի առիթով ի դեպ Չարենցին հարցրել են, ու՞մ եք նախանձում, բարի նախանձով ասել է, բարին Չարը չգիտեմ, բայց Դանիել Վարուժան, ինչ փառահեղ, բազմաշերտ, հզոր բանաստեղծ է, բազմաժանր, Չարենցն է ասել Վարուժանի մասին։ Եվ ընդհանրապես մեր մեծերը լավ գիտեն, ով ինչ է, ով ինչ արժեք ունի, անկեղծ ասած մի քանիսն են, երևի մի հինգը, եթե մի ձեռքից, չեմ կարող այդպես առանձնացնել, ասել կոնկրետ Սևակ, կոնկրետ Համոսահյան, կոնկրետ Չարենց, թե Թումանյան, թե Վարուժան։ Այդպես, մտամավոր հարցը պետք է չէ, բայց որով հրաշք է։ Ես այդ հարցը որ տալիս եմ, մտածում լավ է, հարցը թե ինձ տային, ես ում պիտի առանձնացնեմ։ Դու ես դժվարանում, չէ՞։ Դե անշուշտ է։ Հատկապես որ դու ասում ես դե լավ, այդով պիտի լինես, որ կարողանաս հենց մի բանել իրենց մեջ ընտրություն կատարել։ Իսկ ես նայած ի՞նչ տրամադրություն ունես։ Այո, եւ կա կյանքի շրջաններ, կան տրամադրություն եւ շրջաններ, այս պոետը, այս պոետը ինչ խելք ունենք ու ոնց էինք սիրահարվում, եթե սիրահարվում էինք իրականում, բայց պիտի ոնց եւ խոստացել եք հաղորդման սկզբում մի հատված մեզ համար կարդալ։ Երևի Վարուժանից, հա՞։ Խնդրեմ։ Քանի որ խոսեցիք Վարուժանին։ Հանճարդ Հայկյան։ Նավասարդյան սատոներուն արևափառ, ալվերածնե պլատակներեն եւ փառագոչ քնարդ առ, հանուն ուժին, հանուն քեղին, մտիր Մեհյան աստվածներու, ջահը ցերքիդ, բագն է բագին, համսփյուրե հուշ եւ արյուն, եւ բարձրացուր Անահիտի ծիծեռն ի վեր բաժակդ նուր, հետո զոհվող կերտողներուն սրտին վրան լեցուր, լեցուր զիմ ենք հանուն, ուժի փառքի մենք զավակներ Օգոստապար, պիտի կերտենք նոր արշալույս։ Ասացի չէ, որ առավոտ շուտ ես պոեզիայի մտորդ բա, մի քիչ խառնեցի, ներող կլինեք։ Ինչն է հետաքրքիր, հետևություն է պետք անել, բավականին ոչ հետաքրքիր ու բարդ ժամանակներ ենք ապրում, բայց մի առումով հիմա մեր երկրում, գոնե թե մշակութային կյանքում, պոեզիայի ու երաժշտության երեկոները այս մի քանի տարիների ընթացքում շատ շատացել են, եւ ունկնդիրները շատացել, հանդիսատեսները շատացել, եւ միջոցառումներն են շատացել, մեր դերասանները, ասպոկողները հետաքրքիր միջոցառումներ են իրականացնում։ Սա ինչի հետ է պայմանավորված, ուզում եմ հասկանալ։ Մենք մոռացել ենք պոեզիան, հա, մենք մոռացել ենք մեր գրողներին, մեր մեծերին, մենք մոռացության ենք մատնել, հիմա փորձում ենք մի քիչ ավելի թարմացնել վիճակը, մի քիչ ավելի նոր սերնդին ինֆորմացնել, հա, ի՞նչն է պատճառը, ո՞նց եղավ, որ այս վերջին 5 տարիների ընթացքում պոեզիան այսքան սկսեցինք ավելի շատ տեղ տալ, ավելի շատ պոեզիային, քան մնացած այլ միջոցառումներին։ Խնդրեմ, ասեք։ Դա գիտությունը շատացավ։ Ես չգիտեմ, ամենայն դեպս միշտ էլ պոեզիան, պոեզիա ունկնդրողները, ակնդրողները շատ են եղել, այսինքն այն ժամանակ ես հիշում եմ, երբ հասմունքի մրցույթներ էին լինում բավականին շատ, հիմա մի քիչ ավելի քիչ են այդ մրցույթները, բայց կոնկրետ մեր հանդիսատեսը, Զարթոնքի հանդիսատեսը շատ շատ ջերմ է, շատ անդավաճան է եւ հավատարիմ։ Այսինքն եթե մենք խոսանք, այսինքն մեր Զարթոնքի հանդիսատեսը չէ, հիմա պոեզիայի ներկայացումն է շատ են լինում։ Այո, մրցույթների մասին շատ են լինում եւ փառք Աստծո, որ դահլիճը միշտ գրեթե լեփլեցուն է լինում։ Ի ուրախություն բոլորիս իհարկե։ Եվ կա ամենակարևորը, որ այդ հանդիսատեսի մեջ անկեղծություն տեսնում ես, երբ բեմից նայում ես, իրենց աչքերում անկեղծություն կա, դա շատ կարևոր է, առհասարակ արտիստ եւ հանդիսատես այդ կապը պիտի միշտ անկեղծ լինի, ու այդ ծափահարություններից էլ զգում ես, որ մարդիկ իրոք հետաքրքրված են պոեզիայով, եւ ես միշտ ասել եմ, որ գալու է ժամանակը, երբ անշլագ է լինելու միմիայն պոեզիայի երեկոներին, դահլիճը։ Գիտեք ինչ հիշեցի, պարոն Բաղինյան, թերևս գուցե ձեր կարծիքը լսեմ։ Ես հիշում եմ ժամանակին
տանը, հայրս, պապիկս, իրենք ուղղակի բանաստեղծություն էին կարդում։ Այսօր էլ մենք ասում ենք ընթերցանություն, դե ինչ-որ գեղարվեստական գիրք ենք պատկերացնում կամ մասնագիտական։ Որքանով որ ես փորձեմ, այսպես ասած, իհարկե ոչ անհատների ու բացառությունների մասին խոսել, այլ լայն, այսինքն բանաստեղծություն կարդում ենք այն ժամանակ կամ կարդում են այն ժամանակ, երբ պետք է անգիր սովորել, որովհետև դա պետք է ներկայացնել, բայց պարզապես վերցնել ու ընթերցել բանաստեղծություն, մի տեսակ այդ կուլտուրան այսօր չկա։ Ժամանակին ինձ հետաքրքիր է, այդ ձեր սերնդի երիտասարդները կարդում էին, վերստում ոչ թե գեղարվեստական գիրք, այլ բանաստեղծություն, ժողովածու, վերստում կարդում էին։ Հիմա ասեմ ձեզ, նախ ասեմ, ես շատ ուրախ եմ, անչափ երջանիկ եմ, որ հիմա շատ են կարդում, ներկայացնում են, թեկուզ կարդալով անգիր հնարավոր չէ, հատկապես ժամանակակից պոլիտիկայում։ Չէ, բայց ներկայացնելը բեմական հարթակից, բայց ուղղակի նստելու կարդալ տանը, նստելու կարդալը այսպես է, յուրաքանչյուր ճգնաժամային ժամանակ կարծես մշակութային արժեքներից կարճելու հնարավորությունը, ասում եմ մարդ ու վիճակը, որ վատանում է, Աստծո անունը այդ ժամանակահիշում։ Յուրաքանչյուր դեպրեսիոն ճգնաժամային ժամանակ չեմ ուզում երկարացնել մեր այս պարտությունը, որ բոլորից ողբերգությունն է, մղձավանջ է, այս իրավիճակը ստիպում է մարդկանց ինչ-որ բան, ինչ-որ լուսավորի ձգտել, ոնց որ թիթեռը պտտվում է լույսի շուրջը, սա ինքնաբերաբար բնազդորեն է ստացվում։ Ես շատ ուրախ եմ, որ վերջերս մեր մոտ պոեզիան այդքան ներկայացվում է, հին Անիում, մերոնք, մեր տղաները, Սամվելը Թոփալյան, Չոբանյան, մեր Բաբկենը, մյուսները, երիտասարդ ժամանակակից հեղինակների գործեր են ներկայացնում և տարբեր հարթակներում, ինչքան շատ պրոպագանդվի պոեզիան, այնքան լավ, ինչի նման կլինի, որ մի զարթոնք լինի ասպարեզում։ Շատ լավ է, Արթուր Ութմազյանը դստեր հետ պարբերաբար ներկայացնում են դրամատիկում, այսինքն պահանջարկը կա, այսինքն մարդիկ այդ լույսը ուզում են ըմբոշնել։ Ես միշտ նախանձով եմ վերաբերվել ու խանդով, երբ որ Լեհաստանում տեսնում էի ինչպես է նրանց մոտ ներկայացնում, ես Սամարայում եմ մի շրջանում այնտեղ էի աշխատում, այդ Սամարայի ֆիլհարմոնիայում ամիս չկար, որ երկու-երեք պոեզիայի միջոցառումներ չլիներ, ժամանակակիցներին կարդում էին, որովհետև հնարավոր չէ դա անգիր սովորես, և որպես օրենք դասական պոեզիան անգիր էր ներկայացվում, դա այդպես է, և հիմա ինչքան շատ ներկայացվի, քարոզվի մեր պոեզիան, այնքան ավելի լավ է, այնքան ավելի դադարնում է, հատկապես եթե Լեհը, ռուսը, ես տեսել եմ ոնց են պրոպագանդում, բա մենք որ հրաշք պոեզիա ունենք, համեմատության համար չեմ ասում և նաև համեմատության համար եմ ասում, իհարկե մենք ավելի պարտավոր ենք, որովհետև մի տեսակ ցինիզմը շատ մեզ տարավ, մենք շատ ցինիկացանք ու ջրիկացանք ես որոշ շրջաններում, նկատի չունեմ այդ կոմեդիաները, բանը դա էլ իրա տեղն ունի, այդ կլաբները, բաները, բայց մարդը, ես ապշում եմ, խելագարում եմ, երբ որ մարդուն հարց են տալիս, ասում են Սասունցի Դավիթի ծննդավայրը ո՞րն է, նա չի իմանում, տգետ է, անտրամաբան է և տգետ, Սասունցի Դավիթ, ուրեմն Սասուն, հասարակ տրամաբանություն, եթե նույնիսկ էպոսը չի կարտացել, և որ ծիծաղում են ոնց որ ինձ գնդակահարեն, փոխանակ գլուխը թաքցնի, ամաչի, ուսանող աղջկան նման հարց են տալիս, և նա ծիծաղում է, ցինիզմ, ինչի ասել, որ լավ սովորող աշակերտին դոդիկ են ասում ակնոցավոր, մեր ժամանակ ծույլիկ էինք ասում և ծաղրում էինք 60-ական թվականների մեկ, որ դպրոցական էինք, վատ դա էլ վատ է իհարկե, վատ սովորողին ուղղակի ծաղրում էինք և նա կոմպլեքսների մեջ են ընկնում, հիմա լավ սովորողն է կոմպլեքսի մեջ ընկել, դասից փախչող, այլանդակ, սուտ դիպլոմ ստացող, չեմ ուզում բացել, վերանս առավոտ շուտ պետք չի, լավ է, ուրեմն պոեզիան իր գնահատականն ունի, թեկուզ ենտեղ մարդիկ են նստում, որոնք եկել են նստել, խմում են, նայում են, երբեմն իրենց դուր չի գալի, մոդային են թուրք տալի, որ եկել են, ես պոեզիա եմ, նման բան, այդքանով հանդերձ ինչ-որ մի կաթիլ նրանց օգում է չկաթելու է, անպայման, ոգուսովը կարծես հետ է քաշվում։ Ես մի հարց ունեմ, պարոն Բաղինյան, վերջիվերջո ճիշտը որն է առհասարակ անգիր ասելը, թե կարդալը։ Նորից ասեմ ձեզ, իհարկե ճիշտը ներկայացնելն է, ասմունքի արվեստը շատ բարդ, դժվար արվեստ է, ճիշտը իրոք ներկայացնելն է, բայց չի կարելի ասել, ինչպես կարելի է պոեզիան անգիր ներկայացնել, կարդալն է ճիշտ, դու քո ծուլությունը և քո շտկելու, որ դասական պոեզիայից երկու բան անգիր չգիտես, դու մի քողարկի այդ բանով, բայց կարդալը ներկայացնելը նույնպես ճիշտ է, որովհետև ժամանակակից հեղինակներին դու չես ասնի այդքան մարզես, որովհետև երբ որ կարդում ես, նաև ավելի անբռնազբոս ես, եթե հատկապես դու վախ ունես հանդիսատեսից, ասեմ, իսկական ասմունքողը ոչ թե արտասանողը,
Ասմունքի արվեստը ավելի բարդ է, քան դերասանինը։ Օգնող չունես, խաղանկեր չունես։ Դու ես հեղինակը եւ հանդիսատեսին մատուցում ես, նա իր մտապատկերով տեսնում է։ Այնպես որ երբեմն մարդը իր ծուլությունը չպետք է քողարկի նրանով, որ չի կարելի պոեզիան բեմից կարդալ։ Ինչ է նշանակում։ Դասականը պետք է, այո, կարդալ, անգիր, ներկայացնել բեմից քո մեկնաբանությամբ դասական պոեզիա։ Իսկ ժամանակակից պոեզիան ցանկալի է, որ դու ներկայացնես առանց թերթից կտրվելու, բայց նաև դա է ձև, չես կարող այդքան տարիների աշխատանքի քրտնաջան։ Ուրեմն կարելի է ժամանակակից հեղինակների համար որպես բացառություն մտերմիկ գեղեցիկ մթնոլորտում լուսամփոփ է, գրա սեղան է, թերթ է եւ այլն, ինչը շատ հաճելի է հանդիսատեսը գինու գավաթի մոտ նստած, այսպես բոհեմական մթնոլորտում իսկապես կարդալ, ներկայացնել։ Երբեմն նաև այդպես ներկայացնելով ներկայացնողը ավելի վստահ է լինում, ավելի հանգիստ է իրեն զգում, որ չի մոռանա, չի խառնի, եւ հանդիսատեսի համար էլ բոլոր դեպքերում հետաքրքիր է, թե կուս կարդալով ներկայացնելը։ Այս թե տարբերակ է, ինչու ոչ։ Առանձնակ ասում եմ, եթե ճաշակով բան է ներկայացնում, այո, անպայման։ Հիմա այդ գինու շուրջը թե ոչ, չգիտեմ, ասում եմ, ձևաչափը կարելի է ամենատարբեր ընտրել, բայց գոնե թե ինքը ճաշակով խոսք է լսում։ Մեջլիսներում ինչ են արել։ Մեջլիսներն էլ այդպես է եղել։ Հոմիայն դա հոգու խնջույք է եղել, հոգևոր խնջույք է եղել, թե կուս գավաթ գինի է եղել, ինչ է եղել, ոնց է եղել, հետո մարդիկ հազար ներողություն եմ խնդրում, այդ ֆիզիկական, ֆիզիոլոգական ուտել խմելու պահանջին զուգահեռ հոգևոր սնունդ են ընդունել, դրա հետ մեկտեղ, սա էլ է հետաքրքիր։ Դե ինչի պակաս մարդը իրականում միշտ ունի։ Այո։ Գուցե երբեմն չի հասկանում, բայց միշտ ունի։ Ասա փորձեք, սա էլ է հետաքրքիր։ Այո։ Սիրելի հեռուստադիտող, թույլ տվեք էլի, ինչպես տեսնում եք, շատ սիրուն միջոցառումներ են արջևում, իրականում այս առումով մի քիչ օտարերկրացիներն են այս մասին ավելի շատ ասում, բայց եկեք մենք էլ ասենք, հա, մեծ շռայլություն է մեր իրականության մեջ ամեն անգամ ունենալու այս տեսակ մշակութային իրադարձություններ, որոնք կարող են գնալ նստել ու վայելել։ Իսկապես, գուցե չենք գնահատում, որովհետև շատ է, որովհետև պատրաստի այսպես հրամցնում են, դրա համար մեզ համար սովորական է դարձել։ Անընդհատ լսում եմ ես օտար մարդկանցից, որ ձեր համար սովորական է դարձել այն ամբողջ քաղցրությունը, որ դուք ունեք, դրա համար էլ չեք նկատում։ Ես կուզեմ իրականում, որ ձեր երեկոները մի քիչ էլ այս տեսակ, այս թեթ միջավայրում անցնեն, նրանցից մեկը լինելու է, խնդրեմ դուք ներկայացրեք անուններն էլ հետը։ Այո, ուրեմն միջոցառումը լինելու է նոյեմբերի 12-ին, դուք ազդագրիրը տեսնում եք, Հովհաննես Թումանյան, Դանիել Վարուժան, Հովհաննես Շիրազ, Համո Սահյան, Սիլվա Կապուտիկյան եւ Պարուս Սևակ։ Ուրեմն այս 6-ը հզոր հոբելյարներին ներկայացնելու են վաստակավոր արտիստ Սիլվա Յուզբաշյանը, Գրետա Մեջլումյանը, Արոն Բաղինյանը, Արսեն Ղազարյանը, մեր Նարեկ Մարկարյանը, եւ ամենակարևորը, որ երեկոն համենված է նշված հեղինակների երգերով, երաժշտական կատարումներ էլ կլինեն, վաստակավոր արտիստ Լեյլա Սարիբեկյանը, Հայկ Թոնգուրյանը եւ Վահագ Ռաշը կապահովեն երաժշտական մասը։ Հեղինակների ծավալուն երգերով, տեքստերով լինելու է ինքը գրական երաժշտական, այսինքն այս հեղինակների խոսքերով գրված երգերը են ներառված, որպեսզի ավելի հարուստ, ավելի շքեղ եւ ընդհանրապես զարթոնքը ունեցել է երեկոներ պոեզիայի, որտեղ մի քանի հեղինակների են կանրադարձել, բայց դա ուղղակի նվիրված է եղել պոեզիայի համաշխարհային, որ մանկամ ուղղակի պոեզիայի երեկո, բայց որ մեկ երեկոյի մեջ լինեն 6 հոբելյար ու այսպիսի հզոր, այսպիսի մեծություններ, դա առաջին անգամ է, որտեվ այսպիսի մտահղացում չէր եղել մեր մոտ, դա եղել էր, տարբեր հեղինակներ ենք ներկացել, բայց որ այս կալիբրի ու այս տեսակ առաջին անգամ է, դրա համար ովքեր որ երկմտում էին ներկա գտնվեն թե ոչ, առաջարկում եմ թողնեն իրենց երկմտանքը եւ անպայման փորձեն նոյեմբերի 12-ին Արամ Խաչատրյան համերգասրահում մեր հետ անցկացնեն իրենց երեկոն։ Եվ բացի դա, կուզենամ նաև մեր հետ ձեր երեկոն անցկացնեք դուք, ես ձեռնունեն չեմ ելել։ Ու հրավիրատոմս է։ Ձեր շնորհակալություն։ Դա շատ քիչ է տալիս հրավիրատոմսի դեպքում։ Այո, կուզենամ ես մեր հետ այդ երեկոն դուք ձեր հետ անցկացնեք, որտեղ կարծում եմ, որ մեծ բավականություն կստանաք։
Սիրելի հեռուստադիտողներ, ասում եք եք այնտեղ կհանդիպենք։ Մենք շատ շնորհակալ ենք ձեզ հրավերի համար եւ շնորհակալ ենք իրականում այս անունների եւս մեկ անգամ պատվով ներկայացնելու ու գուցե տալու հնարավորություն հանդիսատեսին ճանաչելու, սիրելու։ Ես միշտ ասում եմ, հենց սկսում ենք ճանաչել, ինչ ունենք։ Մենք ենք սկսում սիրել, բայց քանի դեռ չենք ճանաչում, ինչ որ օտարամոլությամբ ենք զբաղված ու չենք սիրում։ Մենք ձեզ հաջող համերգ ենք մաղթում այդ օրը։ Մեզ էլ իհարկե, այո, ասում եմ վայելք։ Սիրելի հեռուստադիտողներ, անպայման ներկա եղեք։ Այս պահին մեր եթերում գովազդ է, բայց մի հեռացեք, որովհետև դեռ համեղ խոհանոց առջևում է, անակնկալները եւս։